Բարև ձեզ։ Ուզում եմ անդրադառնալ երեք Երևանում տեղի ունեցած ողբերգական դեպքի, երբ ուրեմն 4 ծառը մայրուղում կոտրվեց եւ մահվան ելքով ուրեմն դեպք տեղի ունեցավ։ Շատ կարևոր եմ համարում մեկ փաստ, որ հիմա ամբողջ ուրեմն հանրային դաշտը մանիպուլացվում է, թե երկու անգամ կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության հողակի մասնագետները եկել են եւ իրենց թույլ չեն տվել, որ հատեն այդ 4 ծառը, որը բացարձակ չոր է եւ դա պարզ երևում է բոլոր նկարերում, այնքան հին ժամանակներից է չոր, որ արդեն ամբողջությամբ կեղևազրկված է։ Եվ նաև ընթացքն է նկարված եւ ես կտեղադրեմ նաև այս ուրեմն իմ խոսքից հետո առաջին հենց գրառմամբ եւ երևում է ինչպես է ընկնելուց 1000 կտոր լինում։ Հիմա հարց եմ ուզում տամ, ինչպես պատահեց, որ հազարավոր ծառեր կանաչ վիճակում ուրեմն հատվում են Երևանի փողոցներով, ուրեմն այն հատվածում, որտեղ բազմամարդ է եւ սրճարաններ են եւ մարդիկ են եւ կարելի էր այդ ամենը ուրեմն պաշտպանել, չկարողացան պաշտպանել եւ խոչընդոտել եւ նույնիսկ ավագանու անդամները Թումանյան փողոցում, որոնք որ ծառերն էին պաշտպանում, հայտնվեցին ոստիկանության վեճի հետևանքով հայտնվեցին ոստիկանության ուրեմն բաժնում միջև գիշեր։ Իսկ այս ամայի տարածքում գտնվող ծառի համար փաստորեն քաղաքացիները թույլ չտվեցին եւ դա ստացվեց եւ նրանք կարողացան պահել եւ հիմա առանց անհարմար զգալու դուք մանիպուլացնում եք թե մարդիկ դեմ են որ ծառահատում տեղի ունենա եկել են երկու անգամ թույլ չեն տվել սա հանցավոր անգործության մասին է վկայում Շամշյանը տվյալ դեպքում վկայություն է տալիս եւ բարձրաձայնում է որ երկու անգամ եկել են գնահատել են փաստացի ունեցել են ծառահատման տոմս որտեղ գրված է եղել որ սա 4 ծառ է վտանգավոր տեղում գտնվող եւ ծառը թողել են իր տեղում միջև մարդ մահանա եւ դուք հիմա մանիպուլացնում եք թե մեղավոր են մարդիկ որոնք որ կանաչ ծառերն են պաշտպանում, երբ որ մենք կանաչ ծառերը պաշտպանում ենք, դա մեր ցանկությամբ չի տեղի ունենում։ Մեր պաշտպանության տակ դրված էր միջազգային ամբողջ գիտական ուրեմն աշխարհի եզրակացությունները եւ միջազգային լավագույն փորձագետների նաեւ կարծիքը։ Ամբողջ աշխարհում այսօր հասուն ծառերը պաշտպանում են, ոչ թե հնձում են փողոցներով եւ վերջում էլ թողում 4 ծառերը մայրուղիներին եւ այդտեղ իմիջիալոց այդ մայրուղում եւ ռոռոկման ցանց անցկացվել միջնաշերտում, այդտեղ հատվածներ կան, որտեղ որ նոր ծառեր են տնկվել, այսինքն մարդիկ տեսել են, որ այդտեղ կա այդ ծառը, երկու անգամ գնահատել են իրենց դենդրոլոգով, գլխավոր դենդրոլոգով եւ հետո լսել են քաղաքացիներին, որոնք որ դեմ են եղել, որ 4 ծառը կտրվի եւ հետո ունենանք այն ելքը, որ այսօր ունենք, դադարեք մանիպուլացնել, հերիքա, ստեք ի վերջո, անհարմար է, զբաղվեք մասնագիտությամբ, այլ ոչ թե անհասկանալի, լույսի արագությամբ գալիս եք փողոցներով առավոտյան ժամը 6-ից սկսում եք ծառերը կտրել, հազարավոր ծառեր եք հատում, իսկ 4 ծառը լսում եք քաղաքացիներին, որ քաղաքացիները թույլ չեն տվել, որ դուք կտրեք, դուք էլ չեք կտրել, անհարմար է ուղղակի եւ շատ վատ է որ լսում եք քաղաքացիներին, եթե տվյալ դեպքում 4 ծառը պետք է հատել, դուք գնահատում եք այդ 4 ծառը եւ ես կդնեմ նաեւ նկարները, բացարձակ կեղևազրկված ծառ, այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Այդ ծառը օր առաջ պետք է հատվեր, ինչպես նաեւ հարյուրավոր ծառեր, որոնք որ Երևանում կան։ Գնացեք Օղակաձև զբոսայգի մտեք, Չարենց փողոցում ունենք վարդիներ չորացած, որոնք որ ուրեմն ծրված վիճակում են եւ շատ ունենք ծառեր, որոնք որ պետք է հատել, բայց դուք չեք հատում։ Դուք հատում եք ոչ այն, ինչ որ պետք է եւ թողում եք այն ինչ որ հատման ենթակա է։ Սա է ուզում ես ասել եւ չփորձի որևիցե մեկը իմ անունը ուրեմն նշի, որ դուք դեմ եք ծառերի հատմանը եւ դրա համար ես ողբերգությունը տեղի է ունեցել։ Ես այն ժամանակ երբ որ ինքս էլ աշխատել եմ, ես առհասարակ ծառահատում չեմ արել, ես հատել եմ բացառապես 4 ծառերը, որովհետեւ Երևան քաղաքը 4 ծառերից մաքրել է պետք։ Իսկ այն ինչ որ հիմա չի արվում, թողնում են 4 ծառերը եւ հատվում են կանաչ ծառերը, ինչը մենք բոլորս էլ տեսել ենք։ Մի մանիպուլացրեք, դա չի աշխատելու։